Շնորհակալություն Շաղեկին հետաքրքիր բաղադրատոմս ներկայացնելու համար։ Պարմեզանի փոխարեն ասեմ, որ կարող եք օգտագործել ցանկացած այլ պանիր, էլի համով կլինի, կարող եք ընտրել մեր հայկական արտադրության պանիրներից մեկը։ Իսկ եթե դուք այն մարդկանցից եք, ով հետևելով ազգային ժողովի նիստերին մտածում է, որ ինքն էլ կարող էր այդտեղ լինել և ինքն էլ ունի շատ լավ գաղափարներ և շատ լավ կարող է ներկայացնել այդ գաղափարները, դուք ունեք հիանալի հնարավորություն անցնել պրակտիկա ազգային ժողովում, որովհետև միջազգային հարաբերությունների ազգային ժողովրդավարության ինստիտուտը և Հայաստանյան գրասենյակը և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը համագործակցությամբ մեկնարկում է 10 ամիս տևողությամբ և ամբողջական դրույքով պրակտիկայի ծրագիր ազգային ժողովում։ Ավելի մանրամասն կներկայացնեն մեր հյուրերը՝ Վահե Իգիթյան, պրակտիկայի և ֆելոուշիպի ծրագրի համակարգող, ողջույն, Ալբինա Մուրադյան, պրակտիկայի ծրագրի մասնակից, և Անահիտ Հարությունյան, ֆելոուշիպի ծրագրի մասնակից, ողջույն։ Բարի լույս։ Շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար։ Վահե, սկսենք նրանից, թե ինչու այս գաղափարը ծագեց և ինչով է կարևոր այս մտահղացումը։ Շնորհակալ եմ հրավերի համար ու հնարավորության ծրագրի լուսաբանելու։ Գաղափարը իրականում ծագեց նրանից, որ կարիք կար երիտասարդներին, խորհրդարանին ավելի մոտ բերելու և հնարավորությունը շատերին ընձեռելու, որպիսի ունենան այդ հնարավորությունը։ Կան համալսարանական պրակտիկաներ, որոնք տևում են կարճ, 2 ամիս տևողությամբ, բայց սա եկել է նոր ֆորմատով, ինքը 10 ամիս տևողությամբ է, նաև կա վարձատրություն ու նաև ընթացքում մասնագիտական տարբեր զարգացման ուղղված դասընթացներ կան մասնակիցների համար ու ամեն տարի թվով 21 երիտասարդներ ընտրվում են մասնակցելու այդ 10 ամիս տևողությամբ պրակտիկայի ծրագրին, որի ընթացքում աշխատում են ազգային ժողովի պատգամավորների հետ, խմբակցությունների, մշտական հանձնաժողովների, ԱԺ-նախագահի գրասենյակի, ինչպես նաև աշխատակազմի հետ։ Ծրագիրը ֆինանսավորվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության USAID-ի կողմից և ինչ իրականացվում է, ինչպես նշեցիք արդեն, ազգային ժողովրդավարության ինստիտուտի, NDI-ի և ազգային ժողովի սերտ համագործակցության արդյունքում։ Այսինքն կարելի ասել, որ ապագա պարլամենտիստների ենք փորձում ի հայտ բերել, հա, և միգուցե այդ 20, ինչպես նշեցիք, մասնակիցներից մի քանիսը վաղը միսօր դառնան ազգային ժողովի աշխատակից տարբեր ձևերով։ Վստահաբար կարող ենք այդպես ասել, քանի որ այն փորձը ու գիտելիքները ու այն կապերը, որոնք ստեղծում են մեր մասնակիցները ամիսների ընթացքում, հետագայում իրենց շատ պետք են գալու։ Մենք ունեցել ենք մասնակիցներ, ովքեր աշխատանքի առաջարկներ են ստացել ազգային ժողովից, ինչպես նաև պետական տարբեր այլ կառույցներից ու նաև միջազգային կազմակերպություններում են այժմ աշխատում։ Ու շատ ճիշտ նշեցիք դուք։ Այսինքն կա փորձ արդեն աշխատանքի անցնելու այս ծրագրից հետո։ Սա հնարավորություն է իսկապես երիտասարդներին, հատկապես վճարովի փորձաշրջան անցնելու համար, պրակտիկա ձեռք բերելու համար, բայց ինչպես են ընտրվում բաժինները, այսինքն նրանք գիտեն կոնկրետ ուզում են աշխատել առանձին պատգամավորի հետ, թե արդեն հանձնաժողովների հետ կամ մի ամբողջ խմբակցության և աշխատակազմի, դուք եք ընտրում թե դիմողը։ Ընտրությունը նախ կատարվում է շատ տարբեր հանգամանքներ հաշվի առնելով։ Մինչև վերջնական ընտրությունը մենք ազգային ժողովի նախագահի գրասենյակ, ինչպես նաև աշխատակազմի հետ աշխատում ենք հասկանալու համար ազգային ժողովի կարիքները ու նաև դա համադրում ենք դիմորդների ունեցած մասնագիտական փորձի հետ ու փորձում ենք այնպես անել, որպեսզի մաքսիմում արդյունավետ լինի այդ ընթացքը, թե բավարարվի դիմորդների հետաքրքրությունները ու նաև մեր առջև դրված նպատակները։ Աղջիկներ, ինչպես իմացաք այս ծրագրի մասին և ինչ մասնագիտական կողմնորոշում ունեք ու ինչ է կանում ազգային ժողովում։ Ուրեմն ես IPN-ի 2020-ի առաջին սերնդի մասնակիցներից եմ։ Ծրագրի մասին իմացել եմ, քանի որ միշտ ծրագիրը նաև մասնակցում էի Հայաստանում ամերիկյան դեսպանատան կանանց մենթորական ծրագրին, այնտեղի իմ մենթորը ծանոթ լինելով իմ մասնագիտական հետաքրքրություններին ինձ խորհուրդվեց հետևել USAID-ի հայտարարություններին աշխատանքային և այս նախաձեռնության մասին հենց իմացա Facebook-յան էջից, որին հետևեց դիմելու գործընթացը առանց կասկածի և դրանից հետո այնպես ստացվեց, որ հենց ազգային ժողովում իմ շարունակեցի իմ մասնագիտական հետաքրքրությունները հայ-ամերիկյան բարեկամական խմբի շրջանակներում։ Սկզբում որպես պրակտիկանտ, այնուհետև հնարավորություն ունեցա լինել այն 7 հաջողակներից մեկը և շարունակել որպես ֆելոուշիպ ծրագրի մասնակից արդեն։ Այդպես։ Հիմա ինչ եք անում։
Այժմ աշխատանքս հիմնականում փորձագիտական աշխատանք է, քանի որ այս ընթացքում, ինչպես մեր պրակտիկայի ընթացքը լի է եղել հաջողություններով, այնպես էլ բազմաթիվ մարտահրավերներով, դժվարություններով, դե սկզբում COVID, այնուհետև պատերազմ, երբ մենք 24-ժամյա ռեժիմով աշխատանքը մեր իրականացնում էինք անխափան, դրանից հետո արդեն արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որից հետո տեղ ունեցա մասնակիցների վերաբաշխում, եւ չնայած դրան ես շարունակում եմ հիմա այլին փորձագիտական աշխատանքը։ Ինչ ոլորտում եք փորձագիտական աշխատանքը։ Փորձագիտական աշխատանքը, ուրեմն մեր աշխատանքի շրջանակը բավականին լայն է, այն ներառում է սկսած քաղաքացիների դիմումների հա պատասխանելուց, այս ոլորտում ուսումնասիրություններ անելուց, մեդիա մոնիթորինգ, ինչպես հայալեզու, հա մամուլի, այնպես էլ օտարալեզու, հետաքրքիր, ուրեմն տարատեսակ հետազոտություններ, վերլուծություններ, ինչպես նաև պատգամավորների, հա, ովքեր պատգամավորների գրասենյակում են էջերի վարում, եւ վերլուծություններ, հետազոտություններ։ Ես գիտեի պատգամավորները իրենք են իրենց էջերը վարում։ Այնքան գաղտնիք կայչենքում։ Խորհրդի ուսումնասիրություն, խորհուրդներ։ Նկատակում եմ իհարկե բարձր, որ այդքան ժամանակ չունեն դուք։ Ես ծրագրի երկրորդ սերնդի մասնակիցներից եմ ու արդեն առաջին սերնդի մասնակիցներից մեկը մտերիմ ընկերներից էր, անթադ պատմում ներկայացնում էր, թե որքան արդյունավետ է հանդիսանում պրակտիկայի ծրագիրը, ու այդպես իրենից իմանալով դիմել եմ ծրագրին։ Քանի որ ես իմ ծրագիրը համընկավային ժամանակատված է, երբ որ ազգային ժողով, ես երկու գումարման ազգային ժողովում եմ եղել, երկուսի ժամանակ էլ եղել եմ որպես պատգամավորներին կից օգնական, այսպես ասած, եւ հիմնականում մեր փորձագիտական վերլուծական աշխատանքներ, բացի այդ մենք կազմակերպել ենք տարբեր հանդիպումներ քաղաքացիների հետ, փորձելով ուրեմն կապը պահել հանրության հետ, փորձելով ցույց տալ, թե ինչպիսի խնդիրներ կան հատկապես մարզերում, եւ հիմնականում էլի ինչպես նշեց Անահիտը, փորձագիտական վերլուծական աշխատանքներ են իրականացրել, մեդիա մոնիթորինգ եւ նման աշխատանքներ։ Իսկ ձեր մասնագիտությունը։ Ես արավելագետ թուրքագետա մասնագիտությամբ ու բնականաբար ժամանակի զուգընթաց գացվեց այդ կարիքը, լեզուների իմացությունը, հարակից երկրների մամուլի ուսումնասիրությունը, ինչպիսի նյութեր են այնտեղ տարածվում, եւ այդպիսի փորձում ենք անընդհատ ինֆորմացիայի մեջ պահել պատգամավորներին, թե ինչ է կատարվում տարածաշրջանում։ Եվ հիմա էլ աշխատում եք։ Այլի փորձագիտական ու ծրագիր այս պահի դրությամբ կանգի առել, քանի որ երկրորդ փուլին ենք արդեն ընդունել, երրորդ սերունդին, եւ ֆելոշիպի երկրորդ փուլն արդեն սպասում։ Բայց իսկ ինչ դերում ձեզ կուզենայիք տեսնել ազգային ժողովում։ Գիտեք, այս պահին անձամբ իմ համար շատ հետաքրքիր եւ կարեւոր է այն դերը, որ ես զբաղեցնում եմ, այսինքն այս պահին ֆելոշիպի ծրագիրը։ Գիտեք, մենք միշտ հա առաջ ենք ընկնում ավելի գնալ, հա բարձրանալ, բայց տեսեք, յուրաքանչյուր զինվոր ուզում է դառնալ գեներալ, չէ՞։ Այո, բայց այս պարագ, այո, համաձայն եմ, բայց այս պարագայում, ինչպես իմ գործընկերները, մյուս շուրջ 40 արդեն երիտասարդ մասնագետներ են աշխատում այս ծրագրի շրջանակներում, մենք փորձում ենք լավագույնս լինել այն դերում, որ այս պահին մեզ վստահված է եւ հնարավորինս լավ կատարել մեր պարտականությունները, եւ ի դեպ այն հիմնական կարող եմ ասել անկյունակարերը, որի շնորհիվ մենք կատարում ենք մեր պարտականությունները, դրանք երիտասարդների նախաձեռնողականությունն են, քանի որ իմ գործընկերները արդեն նշեցին, որ սպասվում է արդեն երրորդ սերունդի հա հայտադիմումների փուլն է, ընդունելությունը, եւս մեկ անգամ առիթ է ասելու, որ նրանք ովքեր դիմել են եւ դիմում են ծրագրին, շատ կարեւոր է լինել նախաձեռնող եւ լավատես։ Այդ անկյունակարից մեկը նախաձեռնողականությունը եւ լավատեսությունն է, մյուսը մեր անմիջական ղեկավարների առաջնորդությունը, որը մինչ օրս մենք ունենք միայն հաջողված փորձ, եւ մյուսը ՆԴԻ-ի ազգային ժողովրդավարության ինստիտուտի համագործակցությունը արդեն եւ պրակտիկանտների եւ օրենսդիր մարմնի հետ, եւ այս ընթացքում մեր պարտականությունները իրականացնելիս մեզ շատ են օգնում այն դասընթացները, ուղղված մասնագիտական հմտությունների զարգացմանը, որը մենք վերցնում ենք, որը մեզ դրամատ մեն ՆԴԻ-ի կողմից։ Շատ դիվանագիտորեն չփաթացանեցիք հարցին, թե ինչ եք տեսնում, ինչպես եք տեսնում ձեր ապագան ազգային ժողովը։ Կուզենայիք դառնալ օրինակ պատգամավոր ինչ-որ մի օր։ Հնարավոր է, երբեք չեմ կարող ասել երբեք։ Բայց դիվանագիտորեն չեք պատասխանում, որ այդտեղ ճիշտ լինի ամեն ինչ։ Դուք ինչ կասեք։ Ես մտածում եմ, որ իներցիան կտանի ինձ այնտեղ, որտեղ որ ես պետք է լինեմ։ Եվս մի դիվանագիտ։
Իհարկե, պետք է վերաբերենք պաշտոնին ոչ թե որպես ինչ-որ հնչեղության համար, այլ թե ինչպես մենք կարող ենք մեր փորձը գիտելիքը ծառայեցնել իշխանապետությանը, հայրենիքին։ Տվյալ պարագայում նախ տարիքը չի ներում, երկրորդը նաև փորձը, կրթությունը, այնպես չի, որ միայն եթե տարիքը բավարարվի, կարելի է հայտնվել ազգային ժողովում, բայց ես կարծում եմ, որ նմանատիպ ծրագրերը հենց հատկապես պրակտիկայի ծրագրերը լավ հնարավորություն են ձեռում, որպեսզի մենք լինելով խորհրդարանական երկիր, մոտիկից ծառայանանք, այնտեղ իրականացվող աշխատանքներին ու ստայտ մեր հասկանանք մեզ տակերկրումը, գործադիր մարմինը թե ոչ, ներկայումս այս պահի դրությամբ ինձ բավականին հետաքրքրումը ողջ աշխատանքը, ինչ չէ նաև այն փաստը, որ պատգամավորները գործառույթը միտված է հանրության շահերը, խնդիրները բարձրացնելը, իսկ դա միայն հայրենանպաստ գործ է։ Սա շատ լավ հնարավորություն է եւ կարող են դիմել հիմա արդեն նաեւ մեր հեռուստադիտողները։ Ինչպես դիմեն, տարիքային սահմանափակում ունենք թե չէ, կամ մասնագիտական որոշակի հմտություններ պետք են թե ոչ։ Այս պահին մենք գտնում ենք հայտերի հավաքագրման փուլում եւ բոլոր այն երիտասարդները, ովքեր հետաքրքրություն ունեն խորհրդարանի նկատմամբ եւ ցանկություն ունեն հայտնվելու այնտեղ, կարող են դիմել մինչեւ հունվարի 17-ը, դեռ ժամանակ ունենք։ Կարող են դիմել այցելելով մեր Facebook-յան էջ Parliamentary Internship Program NDI, որտեղ կարող են ծանոթանալ եւ մանրամասներին եւ իհարկե գտնել հայտադիմումը, թե ինչպես պետք է լրացնեն։ Իմ խորհուրդս անպայման դիմել։ Ենթադրում եմ 18 տարի լրացած պետք է լինեն։ Մինիմալ չափանիշը նաեւ որ պետք է ունենաք կամ բակալավրի աստիճան, կամ գոնե լինի բակալավրի վերջին կուրսի ուսանող։ Դրանից ավելը մնացածը խրախուսելի է։ Իսկ տարիքային սահմանափակում չունենք, բայց իհարկե ծրագիրը, քանի որ երիտասարդների համար է, վերջում նախապատվությունը կդրվեն երիտասարդներին։ Երիտասարդը միջև քանի տարեկան է, սա ակտուալ հարց է ուղղակի մեզ մոտ։ Ով իրեն համարում է երիտասարդ, կարող է դիմել։ Իհարկե սա միակ ծրագիրը չէ, որ NDI-ի ազգային ժողովի հետ Հայաստանի անցկացումն է, հուսանք մյուս ծրագրերի մասին կրկին առիթ կլինի զրուցելու։ Անչափ շնորհակալ ենք, իսկ ձեզ մաղթում ենք հաջողություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ եկաք մեր տաղավար, փոքրիկ դադարից հետո կշարունակենք մեր եթերը։